Հարգելի գործընկերներ, իրոք այս նախագիծը բավականին երկար ճանապարհ է անցել, դրա մշակումը սկսել է դեռ, եթե չեմ սխալվում, 10 տարի առաջ, 10 տարուց ավել, եւ նույնիսկ աշխատանքային խմբի ղեկավար պարոն Ղուկասյանն ասում էր, նույնիսկ հաշվարկել եմ այդ ընթացքում, քանի ազգային ժողով, քանի վարչապետ եւ քանի նախագահ է փոխվել երկրում, որովհետեւ անընդհատ ամեն տարի, ամեն գումարում, ամեն նստաշրջան նախագծի քննարկումը հետաձգվում էր եւ հետաձգվում էր։ Մի փոքր էքսկուրս գործօքրեական դատավարության օրենսգրքի պատմության մեջ, այն ըստ էության ընդունվել 98 թվականին եւ իրոք արտացոլվել է 98 թվականի 90-ական թվականներին առկա մոտեցումները քրեական դատավարության նկատմամբ։ Կյանքը զարգացել է, մեր քրեական արդարադատության համակարգը իհարկե փոփոխվել է, Վճռաբեկ դատարանի նախադեպային իրավունքը, Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը էապես փոփոխել են որոշ ինստիտուտների իմաստը, ընկալումը եւ կարիք էր առաջացել, իրոք շուտվանից կարիք էր առաջացել ունենալ նոր քրեական դատավարության օրենսգիրք։ Նոր քրեական դատավարության օրենսգիրքը հիմնված է նոր փիլիսոփայության, նոր կոնցեպտի, նոր իրավամտածողության վրա, այն առավել ընդգծում է անմեղության կանխավարկած, այն առավել հստակեցնում է կողմերի իրավունքները, այն հստակեցնում է նախաքննության մարմինների դատախազության լիազորությունները, դատական իշխանության համար ըստ էության մենք նախատեսում ենք նոր դատավարության հնարավորություն, նոր դատավարական օրենսգիր քրեական դատավարության ոլորտում, որը իրենից ներկայացնում է մի հետաքրքիր սիմբիոզ, այն լավ ինստիտուտները, որոնք առկա են թե անգլոսաքսոնական, թե ռոմանո-գերմանական իրավական համակարգերում։ Իհարկե ամեն նոր բան բավականին երկար ճանապարհ պետք է անցնի, որպեսզի ադապտացվի եւ սկսի գործել, եւ դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ քրեական դատավարության օրենսգիրքը ըստ էության ընդունվում է եւ այսօր ուժի մեջ մտնելու 2022 թվականին, որովհետեւ մեզ պետք է որոշակի ժամանակ, որպեսզի այդ ինստիտուտները կյանքի կոչվեն։ Սա չափազանց կարևոր է նաեւ, ես ավարտում եմ, սա չափազանց կարևոր է նաեւ այն տեսանկյունից, որ քրեական դատավարության օրենսդրությունը եւ քրեական նոր օրենսդրությունը պետք է ուժի մեջ մտնեն սինխրոն եւ կիրառվեն սինխրոն։ Քրեական օրենսգիրքը մենք արդեն իսկ ընդունել ենք, քրեական դատավարության օրենսգիրքը ընդունվել է այսօր։ Շատ կարճ շարշայելով ձեր համբերությունը, պետք է ասեմ, որ սա այն եզակի փաստաթղթերից մեկն է, որը ամենամեծ ներառականություն է ունեցել, որովհետև այս փաստաթղթերի քննարկմանը մենք մասնակից ենք դարձրել, թե փաստաբանության ներկայացուցիչներին, թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, թե դատական իշխանության մեր գործընկերներին, թե քննչական մարմիններին, թե դատախազությանը, թե այլ գործընկերներին, որոնք անմիջականորեն կիրառելու են այս փաստաթուղթը։ Կոչ եմ անում դրական քվեով արժանացնել այն։ Շնորհակալություն։